Երևանի ոստիկանության աշխատակիցների ձեռնարկած օպերատիվ միջոցառումների արդյունքում բարձվել է 3 աղի ջուր կոչվող լճակից դուրս բերված Opel Magnis-ի 28SL373 համարանիշի ավտոմեքենայի տիրոջ անհատ ձեռներեց 40-ամյա Գարիկ Կիրակոսյանի սպանած անձի ինքնությունը։ Նա Երևանի որնադիրների 51 տան բնակիչ 26-ամյա Մհեր Խաչատրյանն է, ով արդեն ձերբակալվել է։ Սպանության դրդապատճառը եղել է այն, որ Կիրակոսյանին պատկանող ավտոմեքենայի սրահում ֆինանսական հարցերի շուրջ տեղի ունեցել վիճաբանություն, որի ժամանակ Խաչատրյանը ավտոմեքենայի սրահից վերցրած դանակով անկանոն հարվածներ է հասցրել Կիրակոսյանին։ Սպանելուց հետո Կիրակոսյանի մարմինը տեղափոխել է մեքենայի ետևի նստատեղ, այնուհետև վարելով սպանվածի ավտոմեքենան, ուղևորվել է աղի ջուր կոչվող լճակ և դուրս գալով ավտոմեքենայից այն հրել և ջրասույզ է արել լճակում։